Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, 21 թվի եթերում իր աշխատանքը սկսում է Ձինայետ նախագիծը։ Ակոպովնան ձեզ համար նախապատրաստել է բացառիկ թողարկում, ունեմ շատ սպասված հյուրեր եւ կարող եմ նաև ասել էքսկլյուզիվ հյուրեր, հա։ Այնպես որ մինչեւ բուն թեմային անցնելը շնորհավորեմ օրվա բոլոր հոբելարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ եղեք, լավ մարդկանց շրջապատում, Աստծո օրհնությամբ եւ 21 թվի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ եւ ասեմ, որ տեսահոլովակի տաղանդավորը ինձ մոտ տաղավարում է անակնկալով։ Մնացածը եթերում։ Hey, yo, Milo! Yeah, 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 yeah. Seko King, Lilith Karapetyan, nigga. Խանդելա, իմ սերը խանդելա, խանդելա, իմ սիրտը խանդելա, խանդելա, իմ սերը խանդելա, ամպելա, երկինքս ամպելա։ Get me love when you block, when you enter the club. Everybody jump in the floor like a duck. We can jump every night, baby girl, you so what? Make it bad man love, get up, we can chop. I like the way you move, señorita. Come on, shake your body, mamacita. I like it when you do them things, señorita. Mami, yo te quiero. Bad man killer, me don't care. Էլի նորից մի կաթիլ մեղրից սարքեցիր պատմություն։ Հանգիստ եղիր, քեզ վեճից շեղիր, խենթ իմ սեր, տաքարյուն։ Խանդելա, իմ սերը խանդելա, խանդելա, իմ սիրտը խանդելա, խանդելա, իմ սերը խանդելա, ամպելա, երկինքս ամպելա։ When you enter the club, everybody scream. When you move to the booty, everybody crazy. Me never ever stop for your love, baby, down, down. Like it where your booty down low, baby, calm down. Me wanna go now, she tell me please sit down. Body in my body, she tell me please sit down. She wanna make it crazy, and make me feel so, baby. Dun, dun, dale, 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 baby. Խանդում ես մի հատիկ, սիրում տասնապատիկ ավելի։ Խանդելա, իմ սերը խանդելա, խանդելա, իմ սիրտը խանդելա, խանդելա, իմ սերը խանդելա, ամպելա, երկինքս ամպելա։ Խանդելա, իմ սերը խանդելա, խանդելա, իմ սիրտը խանդելա, խանդելա, իմ սերը խանդելա, ամպելա, երկինքս ամպելա։ Դե ինչ, ես վստահ եմ, որ հենց հիմա այս տաղանդավոր երգչի շատ-շատ ֆանատներ, երկրպագուներ ավելի մոտ նստեցին, ձայնը բարձրացրեցին եւ ինչու ոչ, ոչ միայն սպասում են նրան, այլ նաև անակնկալին։ Ասեմ, որ ընդամենը 1-2 օր առաջ ես ժամանակս հատուկ ձևավորել եմ, տրամադրել եմ, որպեսզի գնամ եւ դիտեմ լայն մեծ էկրանով մի ֆիլմ, որը կոչվում էր Օպա պապա։ Ինչի համար։ Որովհետև ես ֆանատորեն հետևում եմ իմ ընկերոջ որդու բոլոր աշխատանքներին։ Ինձ մոտ տաղավարում Սեկուն է եւ Ռաուլը։ Բարի օր, բարի գալուստ ձեզ։ Բարև ձեզ։ Ռաուլ, ո՞նց ես, ցավդ տանեմ։ Լավ եմ։ Լավ ես։ Ես ուզում եմ հեռուստադիտողները տեղեկանան, եթե չգիտեք, կինոթատրոններում գրեթե բոլոր, չէ, գնում է Սեկու Օպա պապա ֆիլմը։ Գլխավոր դերակատարը Ռաուլն է Արսեն Գրիգորյանի հետ եւ ինձ համար շոկ էր։ Ինձ հետաքրքիր էր, թե ընդհանրապես մեր տղեն ոնց է կարողացել խաղալ եւ ոնց է հայտնվել ֆիլմում։ Սեկ, սկսենք ամենասկզբից։ Դու գիտես, որ հենց հիմա Ռաուլին ոնց են ասում։ Ասում են, չէ, ասում են, որ Սեկուն Ռաուլի պապան, այսինքն արդեն Սեկու քեզ ճանաչում են Ռաուլով։ Դու մտածում ես, որ տենց կարա լինի մի օր։ Ինքը շատ ակտիվ երեխա է, շատ տաղանդավոր։ Ես կասեմ, պուճուր ժամանակ լիքը բան սովորա, ինձնից մեկ էլ արտիստների հետ։ Հա։ Որովհետև միշտ իմ հետ ա եղել գործի, այն ստեյս հետո ուզում ա գնա իմ հետ գործի, սիրում ա։ Հա։ Միշտ տեսել ա, տեսել ա, հա։ Կոմպլեքսավոր չի, ինքը շատ ազատ ա մտածում, ակտիվ ա, սրֆոր երեխա ա, հա։ Չի ամաչում, այսինքն Սամվել օր մի կեֆ։ Հա։ Սենց իրանք սա կյանք սենց գնացի։ Էլի սկսի մեր գյոսը, երգիչների զերի մեջը, Լիլիթ Կարապետյանների, Օլգա Այվազյանների, սա իրանք պահում են, որ գալիս են։ Սեկու դու գնա երգի կպայեն, կպայեն, ինչ լավն է, ինչ լավն է, դե սենց, ինքը սենց մտածել ա։ Ֆիլմում ոնց է հայտնվել։ Ֆիլմը հայտնվել ա մի օր, դե ինգ էլ ունեմ, որ իրա հետ մի քանի տեղ աշխատել ենք։ Մի օր ասի, սեկու ուզում եմ քո տղա նկարենք, տեսել եմ իրան, շատ-շատ լավն ա։ Հետո։ Ուզել ենք ուրիշ երեխա վերցնենք, որ կինո նկարե, բայց նայում ենք իսկական չենք ուզում, չի։ Հա, Ռաուլն ա մեզ պետք։ Մեզ Ռաուլն ա պետք, ուզում ենք իրա ակտիվությունը, նայում ենք իրան, ջիգարով, ուզում ենք իրա հետ։ Ասեցի, դե օքեյ, մի հատ հասկանանք, ինչն ա, պայմանների ոնց ա, հետո Ռաուլը հասցնի, եթե ուզում ա։ Առաջին իրա ինքը պետք ա որոշի, ուզում ա, թե չէ։ Դե Ռաուլը ասել ենք, ասեցի, հա, ուզում եմ։ Հա, չէ, բա ոնց։ Քանի որ ինքը միշտ սիրում ա իմ կլիպների, երել ա մի քանի անգամ, ասել ա գալիս ես նկարի իմ կլիպի, հա։ Չհասնե չկա, գնաց ա երեկ, ամի պետք ա գնալ դեպրոց, հա։ Չեմ կանչի ջղայնացել ա, բախ չկանչի։ Հետո։ Ինքը ասեցի, հա, ես ուզում եմ, ուզում եմ, նկարեմ, ասեցի, օքեյ, դե սենց պայմանավորեցինք ու Իսկ հեշտ էր նկարահանումները, Ռաուլ։ Լասա, դժվար չէր։ Իսկ ցուրտ չէր, Ռաուլ ջան։ Այդքան չէ։ Այդքան չէ։ Ես այնտեղ տեսա, որ դու ձների մեջ լավ խաղում ես, զբաղվում ես։ Դու այնտեղ նոր ընկերներ ունեցար արդեն։ Ում ես շատ սիրել։ Ում ես ամենաշատը սիրել։ Ֆիլմում նկարահանման ընթացքում ում ես սիրել շատ։ Չգիտեմ։ Չգիտես։ Ոնց չգիտես։ Հələ մի հատ մտա։ Արսենին։ Արսենին, հա, հարցնում եմ, Արսենը լավն էր։ Իրար հետ ընկեր եք դարձել։ Հա։ Բավականին լուրջ նմանություն է կար այդ մազեր սթայլով, այսպես ասած։ Հիմա իմ տղեն արդեն մեծ էկրանին է։ Բոլորը Ռաուլին ճանաչում են ոչ միայն Սեկուի որդի, այլ արդեն հերոս։ Ռաուլ, հետդ նկարվում են։ Հա։ Ինչ են գալի հարցնում քեզ, ուզում են հետդ նկարվեն, ծանոթանան, ինչ են ասում։ Ուզում են նկարվեն։ Նկարվում ես, չէ՞, բոլորի հետ։ Կամերա ռեկ։ Կա звук։ Հայկո։ 57-ի 3-ի 1։ Լուր։ Պատրում է երեխան։ Պատրաստ։ Եվ սկսեցինք։ Կա։ Կա։ Կոկորդիլոս։ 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 Yes! Գիտար, նա։ Գիտար։ Yes! It's international. Կարավ։ Լավ ես այսօր։ Վայ, վայ։ Իսկ դպրոցում ոնց է։ Դպրոցում։ Հա։ Նորմալ։ Լավ է սովորում իմ տղեն։ Լավ է սովորում։ Հա, ոչինչ։ Ոչինչ։ Հայերեն նորմալ խոսում է, չէ՞։ Սեկու։ Իսկ ինձնից լավ է խոսում։ Դե բնականաբար, բնականաբար։ Մի հարց էլ։ Մի հատ խնդրանք ունեմ, Ռաուլ, ես բարձր ձայնով համ ծիծաղում էի, համ լացում էի, երբ որ դու արտասանեցիր ֆիլմում շունն ու կատուն։ Խնդրում եմ, տեսախցիկին նայելով մի հատ շունն ու կատուն կարտասանես։ Դե լսում եմ քեզ, տղես։ Ժամանակով կատուն ճոնն է, շունը գլխին գդակ չուներ։ Միայն գիտեմ, որդիած որդի, ճանկել է մի գառան մորթին։ Մի օր եկավ ձմեռամուտի, կատվի կուշտը տղամորթի, բարի գալուստ, ուստա փիսո, գլուխս մսեց, ի սեր Աստծո։ Արես մորթին մի մաման մի գնդակ կարի, մարսից համար միամին մնա, համա շատ չուշանա։ Ծափահարություններ էկրանից են կողմել։ Ապրիմ տղեն։ Ռաուլ, բայց մի հարց, կարող է պապա այդ ռեպ էլ կարդաս։ Ինչ ես մտածում, դուրդ գալիս է այդ ռեպ սթայլը։ Հա։ Կարող է կարդաք իրար հետ մի հատ, տենց մի հատ գործ ունենաք, սեկու չես մտածել։ Էլի ոչ եմ ուզում վրազ ասնեմ ամեն ինչը։ Հերթով։ Ուզում եմ նուն, հա, այդպես գնամ, հանգիստ ձևով։ Հա։ Ամեն դեպքում ինքը շատ էներգի ունի, շատ ակտիվ է։ Դե կարգի տղա է, իրան էլի։ կստացվի, հա, հա, պրոստը երեխա է, Հա։ էլի ուզում եմ իրան ձևով ճիշտ մտանամ, դե ուզենան կեսօ կտանենք ստուդիա։ Հա, հեչ։ Ռաուլ, քանի տարեկան ես տղես։ 10։ 10 տարեկան է, կարգին տղա է։ Ռաուլ, իսկ մտածել ես, որ մի քիչ մեծանաս, ինչով ես զբաղվելու։ Կինով ու ֆուտբոլով։ Ֆուտբոլ։ Մեր տղան ֆուտբոլով էլ չէ՞ զբաղվում։ Մի հատ Ռաուլ պետք է ունենայինք մենք, թե չէ, ֆուտբոլում։ Ու ոնց է ֆուտբոլի դասերը նորմալ է։ Ոչինչ։ Հա, դժգոհ ոնց որ ասեցիր։ Երեք հատ գոլ եմ խփել։ Վերջացավ։ Մենք ունենք ուրեմն ապագա ֆուտբոլում արդեն մի քանի տարի հետո։ Սեկու, մի խնդրանք էլ ունեմ արդեն կապված նաև քեզ հետ։ Ես պատրաստվում եմ հունիսի 1-ից սկսած մինչև 10-ը այստեղ հրավիրել, նու, հայտնի մարդկանց իրենց բալիկների հետ։ Կներես, այս դեպքում Ռաուլին եմ հրավիրելու որպես հայտնի։ Okay, okay, okay։ Դուք իրան ուղեկցեք։ Okay, Հա։ Okay։ Ու չգիտեմ, ինչ ինձ թվում է, դուք այդ ժամանակ նաև հնարավոր է ինձ համար անակնկալ անեք, իմ սիրած պահերը լինի, մի հատ ռեպ կարդաք իրար հետ, մի հատ գործ ցույց տասեք, Կարելի է, մտած էլի։ կարելի է։ Ես շատ եմ խնդրում։ Սեք, դու ինչով ես հենց հիմա զբաղված գործերդ, այն որ հասկանում եմ, տղուն տարել ես բավականին երկար ժամանակ նկարանման հրապարակ, ցուրտ, ձմեռ, չէ՞։ Իսկ դու, Սեք, ինչ ես անում։ Ես ինչքան էլ գիտեմ, կուզեմ հանրությանը ասես։ Հիմա ավելի շատ հիմա իրան բաներ են բարվում։ Էջիտ, ռեկլամ, կինո, մի քիչ մի քանի բաներ են։ Ու հատե ստուդիա մտել եմ, մի քանի տազա գայր արտիստների եմ ծանոթացել, ուզում եմ ամառվա տազա գործ պատրաստվեմ, երկու գործ եմ պատրաստվել։ Լավ։ Այո, մյուսը ինձ թվում է այս ամիս, այս շաբաթը վերջ պատրաստ կլինի։ Մի հատ cover, ու մյուսը հատեն մյուս ամիս շատ ուժե երգը ռեգետոն, տաղանդավոր երեխեք են, Արմի, այո, էլի ոչ շատ ճանաչված երեխա չի, բայց շատ լավն է, շատ լավ մատ, աստված կգանք էլի ձեր մոտ, կծանոթանանք սա, Բրենդա կճանաչեք։ Իհարկե, Արազ Դարեի Այո, աղջիկը, այո, Բրենդայի տաղանդավոր հետ գործ աղջիկը։ անել, հիանալի է։ Բրենդա կանչել եմ գործ մեջը, ուզում եմ երկու տաղանդավոր երեխեք են, որ շատ լավն են։ Ուզում եմ ամեն մատ իրանց ստայլով, տազա բան եմ սիրում, էլի ես ավելի։ Սեկու կարող պրոդյուսեր ես դարձել։ Շուտով էդի, հա, ուզում եմ։ Կուզենամ Սեկուն իմ պրոդյուսերն է լինի, արդեն լրիվ, որ ասում է, too much կլինի ինձ համար, լրիվ էդ կլինի։ Եվ ես վստահ եմ, քեզ վստահ եմ, դու առաջինը ինձ մոտ ես պրեմիերան կազմակերպել, չէ՞։ 100%։ Վերջացավ։ Դե ինչ, Արգես, վստահ եմ, կարողացա ինչ-որ չափով բավարարել այն հետաքրքրությունը, որ շատ հեռուստադիտողների մոտ կար, եւ վստահ եմ նորությունները առաջինը ներկայացնելու է նորից, բնականաբար 21 թվին, մինչեւ հիմա ձեզ հետ տաղանդավոր ընկերս Սեկուն էր եւ Ռաուլը։ Եվ Դինան։ Մենք ձեզ ուղարկում ենք մեր պաչիկները։ Հաճելի է Դինայի հետ։ Hey yo, party people, what's up, Armenia? You know what it is? Seko King, Emma, big vibe. You know what it is? Let's go, come on. Hey, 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 come on, mommy, come on, mommy. Dale, mamacita, come on, come on, come on, come on. You know what I mean, you would say, Jana. Hey. ասացի ուրիշ չկա։ Երբ տեսա անզոդացա, խոսքը կորցրեցի, միտքս կորցրեցի, բայց ավաղ հիմա չգիտեմ որտեղ նրան ես հիմա փնտրեմ, չգիտեմ անուն անգամ որ նրան գտնեմ, չգիտեմ թե ում անցնեմ, թե ով է նա, եթե դու գիտես, տեղ է ինձ ասա, ասա նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, ինչպես ես իմանամ նա ով ա, ով ա, հա, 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 ասա նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, որտեղ փնտրեմ նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, ասա նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, ինչպես ես իմանամ նա ով ա, ով ա, հա, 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 ասա նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, որտեղ փնտրեմ նա ով ա, ով ա, ով ա, հա, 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 հա։ Mommy so fresh, yeah, you know that. She used to be the girl of my dreams, mommy. I can't believe it's her, she was manifested. Now I'm standing here like it's all predestined. Caught a glimpse, now I'm feeling so invested. Took a flight just to see where her nest is. I mean, a queen in her soul, she majestic. No cap, she the real majestic. Ով ա, ով ա, ով ա, հա, հա, ինչպես ես իմանամ նա ով ա, ով ա, հա, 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 ասա նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, որտեղ փնտրեմ նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, ասա նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, ինչպես ես իմանամ նա ով ա, ով ա, հա, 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 ասա նա ով ա, ով ա, ով ա, հա, հա, որտեղ փնտրեմ նա ով ա,